Բարի երեկո, սերի հյուրեր, բարի երեկո, սերի հեռուստաընտեսատես, կենտրոն հեռուստաընկերության եթերում դիպված հաղորդումն է։ Ուզում եմ բոլորին մաղթել բարի երեկո, առավոտ լուսո արեքակն արդարի սպասումով։ Նախ ցույց տվեք մեր ստեղծագործական խմբի անիշնորակալություն հայտնել, որ դուք ձեր թանկանկին ժամանակը նվիրել եք դիպված հաղորդմանը։ Խորին շնորհակալություն։ Եվ այսպես բարեկամներ, եթերում դիպված հաղորդումն է։ Բարեկամներ, այսօրվա հաղորդման ասույթն է. Ինչ թաքցնեմ, էլ բան չունեմ ես աշխարից թաքցնելու, մինչև հիմա որ չեմ հանգել, էլ ինձ ով է հանգցնելու, Համո Սահյան։ Ծանոթանանք մեր հերոսի դիպվածին։ Իմ մանկության քաղաքում շատ հարգված ու սիրված մի գործ կար, որում պայմանական գործողությունների շղթայում ներգրավված էին խոսող և գործող մարդկային էություններ։ Այդ գործի ազգային շատ երևելիներ իրենց գործունեությամբ հրապուրում ու կանչում էին շատերին, էլեկտրականացնում քաղաքը, ձգում դեպի իրենց։ Ծնողներս նույնպես այդ գործի մարդիկ էին, և մեր տանը հաճախ էին հյուրընկալվում վարպետներ, որոնց հետ ամեն մի հանդիպում թեկուզ փոքրիկ մի հետք էր թողնում իմ մանկական հոգում, սակայն հետագայում փոքր հիշատեսիելով անգամ այդ գործը որևէ մտադրություն չունեի այն ինձ համար գործնություն դարձնելու, նկատելով, որ ես հեռու եմ այդ մտքից, ծնողներս հաճախ էին ինձ ուղղորդում դեպի այլ մասնագիտություններ, փորձելով պարզել իմ նախասիրությունների շրջանակը, իմ ընտրության վերջնակետը։ Դա նրանց չհաջողվեց, և ես դպրոցն ավարտելիս առաջնորդվեցի մտերիմ ընկերոջս ընտրությամբ և դիմեցի հող ու բույսի մասնագետներ պատրաստող ինստիտուտ։ Այստեղ են ասել, գետը որտեղ, տունը որտեղ։ Իր ուրախություն ծնողներիս չընդունվեցի, ընդամենը կես միավոր չբավականացրեց։ Մեծ ողբերգություն չապրեցի, բավարարվեցի միայն ծնողներիս խնդրելով, որ ետ վերցնեն փաստաթղթերս։ Եվ ահա, հայրս տեղեկանում է, որ իր հին ու լավ բարեկամ մի ընկեր այն պայմանական գործողությունների ոլորտում երիտասարդների խումբ է հավաքում և խնդրում է նրան ինձ էլ ներգրավել այդ խմբում։ Որդիական հնազանդության զգացումն ինձ ստիպեց չընդդիմանալ դրան, սակայն այդ անսպասելի առաջարկությունից շատ չանցած, ականջիս հասավ այդ ընկերոջ հորս ասաց խոսքը. «Դժվար թե նա գլուխ հանե այդ գործից, ինչու ես ուզում երեխային անբախտացնել»։ Մինչև հոգուս խորքը վիրավորվեցի և որոշեցի վրեժխնդիր լինել այդ խոսքերի համար։ Բարեկամներ, հիմա փորձենք մեկնաբանել մեր հաղորդման հերոսի դիպվածի տեքստը։ Վերլուծելով տեքստային տեղեկությունը, կարող եմ ասել, որ խոսքը գնում է արական սեռի ներկայացուցիչի մասին, որը հավանաբար կամ մշակույթի արվեստի ներկայացուցիչ է, կամ գիտության։ Գտնում եմ, որ ավելի շատ արվեստի մշակույթի ներկայացուցիչ է, իսկ ավելի ստույգ դերասան։ Բարի, խնդրեմ։ Կարդալով տեքստը, այնտեղ ճակերտների մեջ է գործ և վերջին նախադասությունը։ Իմ կարծիքով դա, ինչպես ասում են, լևի ձախ փող աշխատելու միջոց է։ Դրա համար ընկեր ասում է, նա չի կարող խայտառակի և այլն և այլն։ Ինձ թվում է դա բիզնեսի հետ կապված, բայց ձախ, ինչպես ասում են։ Բիզնեսի հետ կապված, ծնողը, հայրը եղել է մշակույթի մարդ, ասենք քանտակագործ, և ուզել է, որ իր որդին դառնա դա, բայց որդին չի ուզել, դիմել է, ես ենթադրում եմ, որ դիմել է գյուղատնտեսական ինստիտուտ, բայց չի ընդունվել, և ծնողը առաջարկել է իր ընկերոջ
բացված խմբակին մասնակցել։ Հավանաբար դա եղել է երաշտական խմբակ, որին նա ասել է հավանաբար քո տղան գլուխ չի հանի։ Եվ նա լսելով այդ խոսքերը, ի հակառակ դրան նա դարձել է ճանաչված մարդ։ Իմ կարծիքով նույնպես հերոսը մեր մշակույթին, արվեստին նվիրված մարդ է և հավանաբար մեծագույն հաջողություններ է հասել հետագայում։ Եկեք պատկերացնենք, եթե նա չլսեր այդ խոսքերը, դիպվածը նրա կյանքում խոշոր դեր կատարեց, ընդհանրապես մարդու կյանքում դիպվածը շատ մեծ դեր կարող է կատարել, շրջադարձային։ Եվ որ խոսքերը, որ… Որ նա հաջողության չի հասել, թերահավատությունը նրա ուժերի նկատմամբ։ Բարի, այլ տեսակետ, այլ մեկնաբանություն։ Պետք է նշեմ, որ այս հերոսը ապրել է հոգեբանական ուժեղ դրամա և ցուցաբերել է իսկապես կամային լավ հատկանիշներ, ուժեղ կամքով օժտված է եղել, որ կարողացել է փաստորեն դեմ կանգնել այդ մարտահրավերներին և կարողանալ, ասենք, իրագործել այդ, հանել կյանքից այդ վրեժ կոչվածը, որ մենք տեսնում ենք տեքստում, որ նա կարողանում է լուծել կյանքից այդ վրեժը, և փաստորեն շատ ուժեղ հոգեբանական կերպար է այս հերոսը, որ կամքի ուժ է դրսևորում, ուժեղ կամային անհատ է այ մեր հերոսը։ Բարի, շնորհակալություն, խնդրեմ։ Իսկ ես ուզում եմ իմ ուշադրությունը սևեռել այդ ճակերտավոր գործ, կար գործ, որ ծնողները զբաղված են։ Գուցե դա այնպիսի մի բնագավառ էր, որ իր այն ու մայրը այդտեղ են աշխատում, կարող է լինել ուժային կառույցներ։ Եվ երկրորդը մտածում եմ, եթե դա եղել է անցյալ դարում, ուրեմն հնարավոր է նաև կուսակցական ինչ-որ կազմակերպություններ և այլը, ես մի քիչ դժվարանում եմ այդ ճակետները։ Ես մտածում եմ, որ մեր դիպվածի հերոսը վրեժխնդիր լինել ասելով, ուզում էր այդ դառնալ այդ մասնագիտության վարպետը և ապացուցել այդ մարդուն, որ նա այդ գործի վարպետը կարող է դառնալ։ Տեսեք ես բալիկը ինչ տրամաբանված պատասխան։ Այս բալիկի խոսքերից հետո պետք է ասեմ շնորհակալություն մեր հերոսի դիպվածի քննարկման համար։ Ապրեք բալիկ։ Իսկ հիմա թե դուք, թե մեր հեռուստադիտողները անհամբեր սպասում են մեր հաղորդման հերոսի մուտքին այս տաղավար։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, ես տաղավար եմ հրավիրում Հանրապետության ժողովրդական արտիստ Գուրջ Մանուկյանին։ Պարոն Մանուկյան, նախ ողջունում ենք ձեզ մեր դիպվածի տաղավարում և սկսենք հենց այդ դիպվածի տեքստի մանրամասնելուց, այսինքն մանրամասնենք դիպվածի տեքստը, դուք լսեցիք, թե ինչ կարծիքներ հնչեցին, ինչպես վելուծվեց։ Դե կարևորին է, որ այստեղ ասվեց, որ ծնողներս չացեցիր, չէ՞, որ արվեստի մարդիկ են։ Մայրս դերասանուհի, հայրս դրամատուրգ։ Թաքնված էր այդ գրող, հա։ Ինչ էր? Միտքը թաքնված էր։ Թաքնված էր, հա, թաքնված էր, հիմա ես ասում եմ։ Իսկ ինչ վերաբերում է, ուրեմն, այդ մասին էլ խոսվեց, որ ավարտելով ես չգիտեի ինչ եմ դառնալու, անգամ դպրոցում, որ երեխաներ իմանալով իմ ծագումը, ասում էին դերասան, դերասան, ես խիստ վիրավորվում էի, որովհետև այն ժամանակ դերասանը վարքապետիչ բան էր, որ ասում էին դերասան, արտիստ չէին ասում դերասան, նույնիսկ արտասվելել եմ, անկեղծ որ ասեմ, երբ ավարտեցի, չգիտեի ինչ եմ անելու, լինելով արվեստագետների ընտանիքից, մի ընկեր ունեի մոտ, ասեցի, ուր ես տալու քո գործերը, ասեցի, գյուղատնտեսական ինստիտուտ, ասի, ես էլ եմ տալիս, որ ֆակուլտետ, ագրոնոմիական։ Բայց առաջ գնալով ասեմ, որ վատ ագրոնոմ չէի լինի, եթե դառնայի ագրոնոմ։ Ու գնացինք, տվեցին, ինչպես էստեղ ասվեց, կես միավորով դուրս մնացի ու ասեցի, գործերս հետ վերցրեք, բան, ես գնացող չեմ արդեն, պայմանական նստել չեմ ուզում, ու մամայիս, պապայիս ասեցի, գնացեք գործերը վերցրեք, նույնիսկ ես չգնացի վերցնելու, ասեցի, գնացեք վերցրեք, ինչ ես անելու, այդ տղա, որ դուրս չես մնալու, եւ այլն, Վարդան Աճեմյանը, մեր տաղանդավոր ռեժիսոր, այդ ժամանակ կուրս էր հավաքում թատրական ինստիտուտում, հայրս ասեց, Գուրջին ընդունի, հա, քո մոտ, եւ այլն, ասեց,
պետք չի, այնպիսի կուրս եմ ես հավաքել, որ նրանց մոտ կուրսը անելիք չունի, վերջին հաշվով։ Ու թվեմ անուններ Արմեն Ջիգարխանյան, Երվանդ Ղազանչյան, Ներսես Հովանիսյան, բոլոր անուն, Գալյա Նովենց, ըստ որում Գալյա Նովենցի հետ մենք մեկ ամիս ուշացումով ընդունվեցինք ինստիտուտ։ Ծանոթով ընդունվել, չէ՞։ Ծանոթության։ Գալյա Նովենցն է ծանոթով ընդունվել։ Եթե մեկ ամիս ուշացումով, իրար հետ են քննությունը միասին ենք տվել ու ընդունվել։ Եվ առաջին օրը, որ ես նստեցի կուրսում, մի ամիս արդեն նրանք դաս էին անում։ Վարդան Աճեմյանը արդեն անցել էր հակագործողություն, միջանցիկ գործողություն եւ այլն, ես բժոյի նման նստած լսում եմ, ես ինչ չեմ խոսում, բան չեմ հասկանում, ու մի էտյուդ էր տվել, այդ օրը պիտի ցույց տային։ Մատանու ակը, այսպիսի մի էտյուդ էր։ Բոլորը ցույց էին տալիս, ես նայում եմ բանից, բան չեմ հասկանում եւ այլն, հակագործողություն պետք է լինի, միջանցիկ գործողություն եւ այլն, եւ այլ, հանկարծ հետևիցս նա վերջում էր նստում, Աճեմյանը ասեց, ապա գուժ, դու ցույց տուր այդ էտյուդը, ի՞նչ էտյուդ, ի՞նչ մատանու ակ, խայտառակը ոնց որ կայծակնահար եղա ես։ Վերկացա, մոտեցա դրան ու ասեցի, Վարդանիկ, ինչ կարելի է մի րոպե դուրս գամ։ Ասեց, խնդրեմ, դուրս եկա, ասի, Աստված ջան, դու իմ հետ ու մտա ներս։ Ու հիմա գլուխ կովել չլինի, ցույց տվեցի 15-ից 20 րոպեանոց էտյուդ։ Իր բոլոր հակագործողություններով, միջանցիկ գործողությունով կորցնում էի ակը, ման էի գալիս ակը, տարբեր տեղեր, ընդհուպ միջև պարկետի անցքի մեջ էր ընկնում, տեսնում էի վերջում, ուզում էի հանեի, ինչով հանեմ, մատերով չեմ կարող, անգնում եմ լուցկու չոփեր եմ վերցրում, գալիս եմ հանելու, հիմա այդ ճեղքն եմ կորցրել։ Ու այսպես պատկերացրեք, անընդհատ ֆանտազիան գալիս էր օգնելու ինձ։ Վերջացի ասեց, ապրես։ Այստեղ էր, որ ես ասեց, որ վրեժխնդիր լինել, այդպես ես վրեժխնդիր եղա եւ այսօր էլ երևի այդ վրեժխնդրությունը ապացուցեց։ Տաստված, որ բոլորը կյանքում նման ձևով վրեժ լուծեն։ Եվ այսօր մենք ունենք Գուժ Մանուկյան, մեր սիրելի դերասանը, մեր կողքին, եւ համաձայն չեմ, որ ասում եք, գուսե եւ վատ ագրոնոմ չդառնայիք, բայց լավ է, որ ագրոնոմ չեք դարձել, պարոն Մանուկյան։ Ի բարեբախտություն, հանդիսատեսի դեր ինձ երևի նաեւ։ Ու այն փոքրիկը, որ ինչ որ բան ասեց, շնորհակալ եմ նրանից, որ ինչպես ասեց, որ հետևողական է եղել եւ այլն։ Այս փոքրիկին մի հատ նորից ծափարենք, էլ զարգացնենք։ Եվ եթե փոքրիկներ լինեին դալիճում նստած, ես կասեի, որ այդպես հետևողական եղեք, հասնելու համար ձեր մուրազին, այսպես ասեմ։ Ձեր նպատակի երազանքին թեկուզ մուրազին։ Ես քիչ հետո մի թեմայի մասին պետք է խոսեմ, բայց մինչև այդ թեմայի անդրադառնալ, ուզում եմ մի տեսանյութ ցուցադրել։ Գուժ Մանուկյանը շատ է սիրում Համոսահյան, եւ եթե բանաստեղծությունը ընթերցվում է, կարդացվում է Վարպետի կողմից, բանաստեղծությունը երկրորդ կյանք է ապրում, իսկ ասել վերածնվում է։ Համոսահյանի ներողություն, ես ուզում եմ ասել, որ թող իմանան ժողովուրդը, որ ես ասմունք շատ եմ սիրում, ասմունք էլ չեմ սիրում։ Երևի ես ինտուիտիվ զգացել եմ դա, որ այսօր, պարոն Մանուկյան, մենք բացարձակ ձեզ չենք անհանգստացել, թե մեր տաղավարում ասմունք եք, բոլոր ասմունքները մեր էկրանից կհնչեն, դուք հանգիստ կարող եք նստել։ Դիտենք տեսանյութը ու կնդրենք Համոսահյանի շատ գեղեցիկ բանաստեղծությունից մեկը Գուժ Մանուկյանի մեկնաբանությամբ։ Ինչ թաքցնեմ, էլ բան չունեմ ես աշխարից թաքցնելու, մինչև հիմա որ չեմ հանգել, էլ ինձ ով է հանգցնելու։ Վարվել եմ ես մանկուցի վեր, ծիծաղել եմ ու հառաչել, ծիծաղել եմ ու հառաչել ինձ գտնելու մի հարցումով, եւ երջապես կամաց կամաց սկսել եմ ինձ ճանաչել, թեկուզ այս կամ ուշացումով, սկսել եմ ինձ ճանաչել ոչ թե այլոց կարծիքներով, ոչ թե թևիս ու գլխիս տակ դրած փափուկ բարձիկներով, այլ
հոգսերի ծովն ամփոփող իմ ծով սրտի տարողությամբ։ Յոթ գլխանի տարապանքին դիմանալու կարողությամբ։ Սկսել եմ ինձ ճանաչել ոչ թե ինչ-որ խապված սիրով, այլ հոգուս մեջ շարագունած երազների սկաթնձիրով։ Սկսել եմ ինձ ճանաչել այս համարձակ առավոտով, իմ վաստակի վարձով առատ, մակուր պահած իմ հավատով, արյան գույնով իմ անարատ։ Սկսել եմ կամաց-կամաց ինձ ճանաչելու հասկանալ, ինձնից անկախ պատճառներով գործած բոլոր մեղքերից դեմ սկսել եմ կամաց-կամաց ըմբոստանալ, սկսել եմ կամաց-կամաց դառնալ ներհուն, դառնալ խոհեմ, մի կաթիլ ջուր պահանջողին շատրվաներ չխոստանալ, սկսել եմ իմ բախտի հետ ավելի սերտ մտերմանալ, սկսել եմ ավելի շատ ջերմացնել ու ջերմանալ, սկսել եմ կամաց-կամաց բոլորի դեմ հոգիս բանալ, գարնանային այս ամպրոպով սրպագործել ու լվանալ, սկսել եմ երգով, հոգով ու խոհերով հարստանալ, և վերջապես սկսել եմ ես հասկանալ, որ բան չունեմ այս աշխարից թաքցնելու, մինչև հիմա որ չեմ հանգել, էլ ինձ ով է հանգցնելու։ Բռնում է չէ իմ կենսագրությանը։ Այո։ Պարմանոյան, դուք հիշում եք մեր առաջին հանդիպումը, հիշեցնեմ, դա մոտավորապես երևի 10 տարի առաջ էր, ինչ առիթով հանդիպեցինք և ինչ հետ էր կապված մեր հանդիպումը, հիշում եք։ Վլադիմիր Մսրյանի, այո, դիպվածում Վլադիմիր Մսրյանի իմ ընկերոջ, իմ լավ ընկերոջ հետ։ Եվ պարոն Հարությունյանը ասեց, ինքը չի իմանալու, որ դու գալու ես հաղորդմանը, հիշում ես։ Ու ես եկա, ինքն էլ զարմացավ, շատ ուրախացավ, որ իր մոտ ընկերը եկել է իր այդ հաղորդմանը։ Եվ բացի դրանից, Մետաքսեն մի բանասեցություններ նվիրել։ Հա, Եվ առաջարկեցի նաև ձոնել այդ բանասեցությունը իր ընկերոջը, գուժն ինձ ասաց, մեկ-երկու առաջ դուք ինձ պետք է տաք տեքստը։ Ես տեքստը նայեմ, տեքստը մարսեմ, տեքստը զգամ, հետո նոր գամ ձայնագրության։ Ինչպիսի պատասխանատվություն։ Եկեք դիտենք հաղորդման այդ հատվածը, որտեղ հնչում է Գուժ Մանուկյանի ձայնով Մետաքսեի բանաստեղծությունը նվիրված Վլադիմիր Մսրյանին։ Հիշենք նրան այսօր, այս պահին։ Խնդրեմ, տեսնենք։ Արժի, արժի։ Սանենք մեր ծմբածորից, և կյանքի բեմում խաղում ենք հաճախ, տարբեր իղձերի երազի խինդով, ցավի պոխտկումով, հաճախ մեր կամքով, մեկ-մեկ ստիպված, հաճախակամա, մեր կամքից անկախ, ճակատագիրը թեպուզ մեզ խափի, բայց մեր ներքինը գոնե մեզանի ճշմարտությունը երբեք չի պահի, որ մերթ լալիս ենք ծիծաղի ցողով, մերթ ծիծաղում ենք արցունքի դողով, մերթ են այնպես ենք փողոցով քայլում, որ թվում է, թե մեզնից բախտավոր աշխարում չկա, այնինչ
երբեմն թե սրտին նայես, արցունքդ կգա։ Դերասան կա, որ զարդարում է բեմ, մեզ ողջեությամբ դնում է մեր դեմ, դուրս է քաշում մեզ խառնվածքներից, արտոստայններից, մաքրում մեր ներսից մոխիր ու մրուր, որ վարոտների ու կարոտների ծխերով անվերջ նստում է մեր մեջ, որպես սև մրմուր, մրոտելով մեր միտքն ու հոգին մի բուր։ Մենք դերասան ենք կյանքի բեմերում, և այդ բեմելը մարդկային կյանքին ժարների պես երբեք չեն գալիս ու ավասարվում։ Լոգնա է օծվում, ով մեր պատկերը պահում է իր մեջ արարող, որպես մակարող, հաղթող Հերկուլես։ Մենք դերասան ենք մեր ծնված օրից, բայց հեռանալի սարազատ բեմից շահում ենք ոչ թե ծիծաղ ու ծափեր, այլ ծաղի ու լաց ու քարերի բեր։ Իսկ այսօր հայոց մեր Պագանինին իր մեծ արվեստի լույսերով լեցուն վերադարձել է մեր գիրկը կրկին, որ ապրի դարեր ու հաբերժություն։ Պարոն Մանուկյան, ես մի տեսակետ եմ ուզում հայտնել և ցանկանում լսել ձեր կարծիքը։ Ասմունքը մի ուրիշ աշխարհ է, ոչ բոլոր դերասաններին է հաջողվում ճիշտ մատուցել, ճիշտ ասմունքը ըստ իս։ Ինչ է դա կապված։ Ես այդ որ երկու օր ես քեզանից խնդրեցի դա, ուզում ես իմանաս, մտնես այդ խորխորատները, իմանաս, թե տվյալ բանաստեղծը ինչ է ուզեցել ասել։ Ես անուն չեմ ուզում տալ, բայց մեկի գրված ուրեմն բանաստեղծությունների շարքը ես վերցրեցի, խորացա, սարքեցի, կարող եք անունը տալ երաժշտությամբ։ Ես տեսանյութ եմ ցուցադրում, դուք կարող եք հնչեցնել, եւ շատ կարեւոր է, որտեղ շատերը չգիտեն, որ նման բանաստեղծությունները գրում, այո, Գագիկ Հարությունյանը, Գագիկ Հարությունյանը հայական բանաստեղծություններ է գրում։ Ուրեմն ես պատրաստեցի դա եւ ինքը լսեց, ու շատ իր լսեց, վերջացավ, ասեց, գուրջ, սիրելիս, դու ինչպես ես գրահել, թե ես ինչ եմ մտածում։ Հիմա գուրջ Մանուկյանի մեկնաբանությամբ լսենք Գագիկ Հարությունյանի բանաստեղծություններից մեկը։ Իմ այս տարիքում տեսնում եմ հաճախ մանկության երազներս։ Երազ մնացած տեսիլքներն հաճախ այցելում են ինձ, ցրելու համար հոգուս ու մտքիս ծալ-ծալ ծվարած իմ ժամանակի թանձր մշուշը։ Ես չեմ կարոտում ապրած երեկին, իմ երազներում երեկներ չկան, իմ երազներում իրար խառնված դարերն են անվերջ հետ առաջ վազում, ու իրենց կործրած տեղը չեն գտնում մի ողջ պատմության լաբիրինթոսում։ Իմ երազներում ժամանակները կործրել են չափի կշիռ ու սահման, մանուկը մեծի ու մեծը մանկան երազ է տեսնում, արթնացնող չկա։ Իմ երազները երանի այդպես երազ էլ մնան, ու կյանքն էլ մեր այս կյանքի նմանի, ու մարդն էլ Աստծո կերպարանքն առած այս հողագունդը չապականի։ Հազար երանի տիրոջ թողությամբ մարդ արարածը, երկինքը թողած
իր կողքին փնտրի հրեշտակներին, որ այդ տեսիլքով մի ճամփա բացի թոռ ու պապիկի երազներն իրար խառնելու համար։ Եվս մի թեմայի եմ ուզում անդրադառնալ, պարոն Մանուկյան, բեմի վրա դերասանները խաղում են դերեր, բայց ես կարծում եմ, որ դերասանի տաղանդը դրսևորվում է շատ յուրովի մենախոսությունների մեջ, եւ այստեղ բացահայտվում է դերասանի խորքային էներգիան, մենախոսության մեջ երևում է դերասանը իր ամբողջ ներկապնակով։ Ես իրավացի եմ, թե ոչ։ Իրավացի եք մի որոշ վերապահումներով։ Մենախոսությունը ինչ է, դու ամբողջ քո բեմական այդ դերի վերջնական արտացոլումը եւ ամփոփումը կամ մի պահի գուցե կան ռեժիսորներ, որոնք մոնոլոգների ժամանակ աշխատում են օգնել դերասանին, որ դերասանը չի քաշում, օգնել երաժշտությամբ կամ ինչ-որ թմբուկներով կամ ինչ-որ բանով, որ կոծկեն, որտեղ ճիշտ ես ասում, որ բավական դժվար բան է մոնոլոգը, էլի հանդիսատեսի առաջ կերպարի մեջ դու պետք է մոնոլոգը ասես։ Ես հիշում եմ մի դրվակ, եթե չեմ ձանձրացնի իհարկե, Հրաչյա Հապլանյանը անուժիտ էր բեմադրել, եւ ես այնտեղ մոնոլոգ ունեի, Հրաչ Նիկիտիչը ասեց՝ մի հատ մուզիկա դրեք։ Մուզիկա դրեց, ես երաժշտության տակ խաղացի կտորը, ընդմիջում եղավ, մտեց ասի Հրաչ Նիկիտիչ, ինքը շատ սիրում էր, ասում էր, հենակներ եմ դնում ձեր ձեռքերի տակ, հենակ, այսինքն օգնող մոմենտներ։ Ասեցի, այդ հենակները հանի էլի, հենակը ես նկատի ունեի երաժշտությունը, ասեց եղավ, ասի, եթե ես չհասնեմ այդ հուզականությանը, խնդրեմ, էլի միացրեք, ասեց, լավ, փորձենք մի հատ, եւ լռության մեջ ես այդ տեսարանը խաղացի, ասես դու ճիշտ էիր, երաժշտություն պետք չի, ես զգում եմ, որ հանդիսատեսին դու հասցնում ես այն, ինչ կատարվում է հերոսիդ ներքնաշխարում։ Ու այդպես, բայց ես պետք է դերեղություն խնդրեմ, որ ես պետք է հիմա ցուցադրեմ մեր էկրանին վերջի սկիզբը, ներկայացումից մի հատված, որտեղ Գուրջ Մանուկյանը մենախոսում է, բայց հենակներով ենք ցուցադրելու։ Ինչու հենակներով, գուցե բեմի վրա հենակներ պետք չեն, որտեղ բեմում լռությունն էլ կարելի է լսել, բայց քանի որ եթեր է սա, մենք փորձել ենք հենակներով դա ցուցադրել, ոչ միայն երաժշտական, այլ նաև տեսանյութ ենք ավելացրել, պարզապես մենախոսության բովանդակությանը համապատասխան։ Այսինքն լսեմ։ Եվ ես էլ ահա փորձելով նայել այդ դիտակետից ինձ, ձեզ ու նրանց, ուզում եմ ասել, փնտրիր քեզ քո մեջ, այդ ես եմ ասում, Թիմոնը, դժբախտ այն աթենացին, որն ապրում էր հաշիշով օծված խապկանքի ծովում, իր ընկերների թունավոր լեզվի, պարուրանքների գովեստի ծոցում, ու մի օր էլ, երբ չքավորության ուխտը ծան ու մեջ չոքեց իր դրան, երբ ընկերների ոհմակ անկուշտ, որ սորտին տեսած երամինման ցակուցիր դրան, երբ որ նա տեսավ, որ մարդն աշխարում ինքը ուրիշին, ուրիշներն իրեն ինչքան են խաբել, նա սոսկաց այդ ժամը, ծաղմրկեց մի պահ, և գտավ մարդու էությունն իրավ, գտավ, հասկացավ, որ այս աշխարում մարդուց գիշատիչ մեկ ուրիշ գազան չի եղել, չկա։
թե ինչու։ Ասում եմ ես ձեզ, փնտրիր քեզ քո մեջ, փշիր քո հոգու պատիր հայելին, մնչակարծության սերմը դուրս նետիր, մի դարձեք երկիրը առանց դավերի, կյանքը մի դարձեք հավիտյան անեցք։ Ինչու, ասում եմ ես ձեզ, փնտրիր քեզ քո մեջ, քանի դեռ չէ, քանզի աստղերը երկնքի հուշ չեն, և մայրամուտն էլ այգ է խոստանում, փնտրիր քեզ քո մեջ։ Հասնենք քաղաքական պլակատ պատրաստեցինք եթերի համար։ Հենակները այս նպատակներին։ Դա հենակ չէր, վերաբերմունք էր։ Շնորհակալություն գրահատականի համար։ Պարոն Մանուկյան, ես ձեր մրցանակների մասին չխոսեցի։ Դուք բազմաթիվ պարգևներ, մրցանակներ, հեշտ է դիմանալ այդ մրցանակների ծանրության և պատասխանության տակ։ Հեշտ էր, միջև գողություն կատարելը, գողերը մտան տուն և ուրիշ բաների հետ միասին տարան նաև իմ բոլոր մեդալները, բոլոր ոսկե մեդալները, երբ լսել էին հեռուստատեսության, որ ոսկե մեդալ կուտուրայի նախարարության, ոսկե մեդալ ազգային ժողովի, ոսկե մեդալ այս եսը, մտածել էին դրա լավ ոսկիներ են տանենք, մտնում եմ տուն, տեսնում եմ թալանած և այդ ինձ համար շատ նշանակալի գողերներ են մեզ դիտում, անգամ գաղութներում, ես հիմա դիմում եմ բոլոր նրանց, ովքեր մեզ գաղութներում դիտում են, թող այնպես անեն, որ ինչ-որ ձևով այդ մեդալները գոնե վերադարձվեն Գուրջ Մանուկյանին։ Ինձ համար շատ թանկ բաներ էին դրանք։ Դե որ խոս գնաց այս շատ տհաճ միջադեպի մասին, ես հիմա ուզում եմ և ձեր գործընկերոջը, և ձեր բախտակից ընկերոջը հրավիրել տաղավար։ Բախտակից։ Որդիս ես նպում եմ մարդ էյությանը որը ծապահարը տեղալորվ եմ կնչում եմ Շատերը գիտեն, թե ինչու ոչ միայն գործընկեր, այլ նաև բախտակից ընկեր։ Մի փոքր սկսենք այստեղից և շարունակեն։ Բախտակից ենք, որովհետև ինձանից են գողություն, մեր տանից են գողություն կատարել։ Հետո իրենց տունն է։ Պարոն Մանուկյանի տանից հետո մեր տանից են գողությունը կատարել ու նույն պարգևները անհետացել են։ Այդ պարգևները ոչ ծախու են, ոչ առնող կա, ուղղակի դրանք շատ թանկարժեք հուշեր են մեզ համար։ Վերադարձեք, խնդրում եմ, մնացածը թող մնացած։ Ես խոստանում եմ, եթե հանկարծ ինչ-որ ձևով դրանք վերադառնան, մի հատուկ հաղորդում նվիրել և այդ պարգևները հանձնել մեր դերասաններին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այն պրոյեկտին, որ մեզ հանդիպացրեց նույն սերիալում որպես հայր և որդի։ Մենք սերիալում հայր և որդի ենք խաղում, իսկ կյանքում մենք շատ կարճ ժամանակում դարձանք ընկերներ, դարձանք ստեղծագործական ընկերներ, դարձանք հայր և որդի, դարձանք ընտանիքներով շատ մոտ հարազատներ։ Ուղղակի շատ շնորհակալ եմ իմ ճակատագրին, որ ես հանդիպել եմ Գուրջ Ալեքսանդրիչ Մանուկյանին։ Փոխադարձ։
ես մի շնորհի մասին էլ եմ ուզում խոսել Գուժ Մանուկյանի, որ ես էլ հայտնաբերեցի եւ պատրաստվում եմ այս հաղորդման նկարահանմանը, պարզվում է Գուժ Մանուկյանը նաեւ հոյակապ նկարիչ է։ Ես ուզում եմ մի քանի կտավներ ցուցադրել Գուժ Մանուկյանի սիրելի երգերից մեկի երաժշտության ներքո։ Խնդրեմ տեսանյութը։ Հենակներ։ Այո, հաջորդ հենակները։ Because me, make them toys, but after, man, made everything he can, man, made lira, pesos, dollars, rubles, buy from every good woman. Մանուկյան, կարծում եմ, որ այն դրվագները, որոնք շրջադարձային են եղել ձեզ համար, դուք դրանք իրավունք չունեք մոռանալու։ Ես հիմա ուզում եմ դրամատիկական թատրոնից մի իր բերել այստեղ։ Պետք է դուք հիմա միանգամից ասեք, թե այդ իրը ինչ շրջադարձային։ Ես կին հասկացա, ուրախացա, բայց ուշ կմիտը կինն է, պարոն։ Այդ թեմային էլ կանադարնակ։ Քիչ հետո կանդրադառնանք նաև այս թեման։ Ահա այդ իրը, դու մի քիչ շուտ բերեցիր, բայց բերդիր։ Շախմատ է։ Իր, դու ոչ է ասի շախմատ։ Հիմա պետք է ասեք, ինչ կարևոր իրադարձություն է կապված շրջադարձային ձեր կյանքում այս իրի հետ։ Կարևոր, ես ասեմ, ինձ համար շատ կարևոր, ուրեմն 3 օլիմպիական հերոսների հետ ինձ բաժին ընկավ խաղալ Վլադիմիր Հակոբյանի հետ։ Ամենաերկարը ես մնացի, ոչ թե դիմադրում էի, շատ էի մտածում։ Ինձ համար դա շատ հաճելի բան է, օլիմպիական չեմպիոնի հետ էի խաղում։ Բայց ոչ շրջադարձային կարծում եմ։ Հիմա պետք է ես հուշեմ, ինչպես խաղի ժամանակ, առաջին դեպքը տեղի ունեցել դրամատիկական թատրոնում։ Այո։ Դուք շախմատ խաղալիս եք։ Հա, լավ, իմացա ինչ ես ուզում ասել։ Այդպես անտարբեր։ Հիմա ես դարձել եմ անտարբեր։ Իսկ այս ժամանակ ակնարկում է, որ կնոջս հետ ծանոթացել եմ։ Ճիշտ եմ։ Այո, կնոջս հետ։ Ես դա կնոջ եմ, ավելի մեր տաղավար։ Տեսեք, մոտեցավ, ասում եմ, բացեք խաղան քայլ անենք, ուզում եմ մատ անել։ Այո։ Գուժ Մանուկյանին։ Այո։ Դուք լսեցիք, չէ՞, այնտեղ, որ միանգամից չհիշեց։ Դե իսկ հիմա մանրամասները դրա հետ կապված նա ավելի բան է։ Իսկ այսպես ասեմ, հա տեսեք, շարունակում է։ Հաղորդումից հետո տուն ես գնալու, Գուժ ջան, մի մոռացի։ Ծեցա կուտեի։ Խնդրեմ, Հասմիկ ջան։ Դե իհարկե ես այդ ժամանակ աշխատում էի դրամատիկական թատրոնում, ոչ դերասանուհի իհարկե։ Գրական մասում, որպես գրական մասի վարիչ, մեր նկարչական ցեխ էին ասում, էլի, այդպես ներքևում։ Նկարիչների ցեխը։ Նկարիչների ցեխը, մի աղջիկ էր աշխատում, եկավ ինձ մոտ, ասեց, Հասմիկ, սուրճ ես ուզում խմել։ Ասի, ուզում եմ խմել։ Ասեց, գիտես, հետո ասեց, մի բան էլ հարցնեմ, էլի, շատ եմ խնդրում, բայց անկեղծ պատասխանի, շախմատ խաղալ գիտես։ Ես էլ մի քանի այդպես քայլեր գիտեի, ոչինչ գիտեի, բայց այդպես լավ չգիտեի, ասեցի գիտեմ, շատ լավ եմ խաղում, հա, բայց չգիտեի ինչի համար։ Հետո ասեց, դե գնանք այնտեղ, ասեց, մեր Գուժ Մանուկյանը, որին իհարկե դրամատիկ թատրոնում շատ-շատ էին սիրում բոլորը, բացի իրենից, բացի ինձնից, հա, գնացինք ներս մտանք, տեսնեմ Գուժ Մանուկյանը մենակ նստած շախմատի խաղատախտակի դիմաց,
Ինքը մեն մենակ քայլեր է անում այդպես։ Խնդիր էի լուծում, դա կա, ընդունված է դա, խնդիր լուծում։ Միայն մենակ քայլեր է։ Առաջին անգամ էի հանդիպում մարդ, որ մենակ շախմատ է խաղում ինքն իր հետ։ Երու է շախմատից։ Ես մոտեցա, սուրճը դրվեց եւ այլ եւ այլ եւ ես էլ մի քայլ արեցի, ինքը մի քայլ արեց, այդպես եւ այլ եւ այլ եւ այդ քայլերը եղան հաջորդ քայլերը։ Ամուսնացաք։ Չէ, այդ մոմենտին չամուսնացանք։ Այդ մոմենտին ծնվեց ամուսնության, այդ ժամանակ ես հաղթեցի, շատ արագ ծնվեց։ Շատ արագ հաղթեց եւ ես բարձրացա ինձ մոտ վերև իմ կաբինետ։ Այդպես նստեցին ու վերջացավ այդպես պատմությունը։ Հա, հետո ես իրեն մեքենայով տանում էի տուն, ներկայացումից հետո բան բավական հեռու էր ապրում, ու այդպես ծանոթությունը մեր։ Ընդհանրապես չկա մարդ, որ թերի կողմեր չունենա։ Եթե դուք գտնում եք նպատակարար հրապարակավ ասելու ամենա լավ դրական կողմը, գերազանցապես դրական եւ գերազանցապես բացասականը, այս երկու դրականի եւ բացականի բևեռները, եթե գտնում եք հարմար։ Ես գտնում եմ հարմար ասել, որ ինքը ունի պատասխանատվության մեծ զգացողություն, նրբանկատություն, մեծ վարպետ դերասան, իհարկե ոչ թե ասում եմ սա նրա համար, որ իմ ամուսինն է, այլ նրա համար, որ իսկապես ես տեսնում եմ նրա վարպետությունը բեմի վրա, ավելի շատ թատրոնում։ Դուք ամուսնացած Գուրջ Մանուկյան մարդու հետ, թե Գուրջ Մանուկյան դերասանի հետ։ Դժվար հարց տվեց։ Հարցիդ մեջ շատ խարդավան կա։ Ծափարությունները կօգնեն դուրս գալու այս իրավիճակից։ Դե լավ, ես խարդավանքը պետք է շարունակեմ, ես պիտի սա ու թե բուզում ցուցադրել եւ որից հետո պետք է հասպիկ խտրեմ վարվեք այ կողմերը չարծածեց։ Ամենաբացական։ Ահա, ոնց էլ միտը թե իսկ մորացակ, ամենաբացական։ Ես կարամ բացասականն ասեմ։ Կնոջ փոխարեն։ Հա, չէ, կնոջ փոխարեն չէ։ Ձեր կողմ, բացա, բարի ասացա։ Բացասական կողմերը դրական են չի։ Ամենասարսափելի բացասական կողմերը պարոն Մանուկյանի ազնիվ մաքուր անձնավորությունը, ամենաբացաս ու շատ բարի։ Հիմա ազնվությունը ընկալվում է պես բացական երևույթ։ Մերսի։ Բարի։ Ես հիմա ուզում եմ պարոն Մանուկյանի հարցազրույցից մի հատված ցուցադրել, դե եթե ազնիվ է ամեն հարցում, խադավանքն էլ ուզում եմ շարունակել, դիտենք հատվածը եւ հետո տեսնենք թե ինչ է կատարվելու մեր աղարում։ Խնդրեմ տեսանյութը։ Որ ներկայացումից ես դուրս եմ գալիս, հանդիսատես կան այդ բան, մոտենում են, ողջագրվում են, համբուրում են ինձ, բան եղան, ասում եք հանդիս մի փոքր կան։ Հասմիկ ջան, հիմա հանդիս մի փոքր կանգնեք, դուք չգաք իմ կողքին նստեք։ Հա, իրոք այդպես է, ինձ չի կաշկանդում բոլորովին։ Հիմա պետք է մտնի մեկը տաղավար, Հասմիկը մի կողմ քաշվեց, համբուրվելու պահն է եկել։ Կնոջ է, դուք քիչ առաջ ասում եք, ինձ թված կնոջ մասն է խոսք, հիմա այդ կինը պետք է մտնի տաղավար։ Խնդրեմ։ Ահա, թշնամությունն է։ Լուիզա ջան, մինչև դուք շունչ կքաշեք, ես մի հարց եմ ուզում ուղել Հասմիկին։ Հասմիկ, դու շատ ուշադիր լսում ես, թե Գուրջ Մանուկյանը ինչ է ասում իր հարցազրույցների ժամանակ։ Ինչ ասելով։ Հիմա լսելով։ Հիմա լսում ենք, այո։ Հա, տեսնամ ինչ։ Կկնում ենք տեսանյութը, խնդրեմ։ Տեսնամ ինչ եմ ասել։ Կան այդ բան, մոտենում են, ողջագրվում են, համբուրում են ինձ, բան եղան, համբուրում են ինձ, բան եղան, ասում ենք հանդես մի կողմ կան։ Ասում է, համբուրում են ինձ, բան եւ այլն։ Համբուրում է, հասկացաք, բան եւ այլն ինչի մասին է։ Էլի համբուրի մասին։ Շատ բարի, Լուիզա ջան, խնդրեմ, կարենք շարունակել հիմա։ Բարի երեկո, ես անչափ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ, և անչափ ուրախ եմ, որ ժամանակակիցն եմ, խաղընկերն եմ, գործընկերն եմ և ընկերն եմ
ժամանակի լավագույն դերասաններից մեկի, ժամանակի լավագույն մարդկանցից մեկի։ Եվ պիտի ասեմ, որ մշտապես սովորել եմ նրանից շատ բաներ։ Ինքը շատ պայծառ եւ շատ իմաստուն մարդ է։ Նա դա այսպես ամենտեղ եւ ամեն վարքյան ցույց չի տալիս։ Ամենապարզ խոսակցության մեջ մի փոքրիկ նախադասություն կարող է քեզ մտածելու տեղի տալ։ Այնպիսի տակտով, այնպիսի զգուշությամբ քեզ ուղղություն տալ հուշել եւ կյանքում եւ մասնագիտական հարցերում, որ դու հասկանաս, որ շատ մեծ գանձ են այս խոսքերը, այս խորհուրդները։ Գիտեք, ես ուզում եմ նշել, որ Գուժ Ալեքսանդրիչը այն բացառիկ մարդկանցից է, ովքեր լինելով նախորդ դարի թատերական, դասական դպրոցի կրողը, շատ ճկուն կերպով ադապտացվում է ներկայիս ամենատարբեր ձևաչափերի մեջ։ Այո, Գուժ Մանուկյանը թե 20-րդ, թե 21-րդ դարի լավագույն դերասաններից է մեր հայրենիքում։ Եվ ինչը կարող է ավելի հաճելի լինել, եթե ոչ դստեր անակնկալը հայրիկին։ Բարի երեկո, այնքան շատ բան կա ասելու, ես պարզապես հպարտ եմ, որ նրա զավակն եմ և հպարտ եմ, որ այսքան լավ հանդիսատես ունի, ես նկատել եմ դեռևս մանկուց, որ ամեն իր հաղորդումից առաջ, ամեն բեմելից առաջ, ես սարսափելի հուզվում եմ, ավելի շատ, քան ես ինքս գտնում եմ տաղավարում կամ որևէ միտեղ։ Այսօր անակնկալս երգի տեսքով կլինի եւ սիրով կկատարեմ։ Հայրիկը ոնց է հուզվելու։ Абрекаш. Браво.
Շնորհակալություն, Լիդիան, շատ գեղեցիկ կատարում։ Շնորհավորում եմ դիպվացի տաղավարում այս գեղեցիկ երգի մատուցման համար։ Շնորհակալ եմ նաև ձեզ։ Շնորհակալություն։ Պարոն Մանոկյան, ինչպես դատարանում վերջին խոսքը դիպվացի հերոսինն է։ Խոսք մահապատժից առաջ։ Այո։ Ուզում եմ հիշեցնել, որ դու ինձ մի 8 տարի առաջ հրավիրել էիր այս քո պրոյեկտին, եւ ես առիթներ էի փնտրում հրաժարվելու։ Այսօր ես ուրախ եմ, Զավեն ջան, որ այսօր քո հյուրն եմ, որ քո հյուրն են նաեւ այս լավ ընկերներս։ Շնորհակալությունս պիտի հայտնեմ քեզանից։ Ես շնորհակալ եմ իմ հանդիսատեսին, որովհետեւ եթե որևէ մեկը, նույնիսկ տարեցները, որոնք ինձ վաղուց գիտեն, որ հանկարծ փողոցում հանդիպում են, հետաքրքրվում են իմ առողջությամբ, շոյվում եմ, որովհետև դերասանը ոչինչ չունի շոյվելուց բացի, հանդիսատեսի սիրուց բացի, այնպես որ սիրեք լավ դերասաններին, ուզում եք վատ դերասաններին էլ սիրեք, որովհետև նրանք արժանի են։ Բարեկամներ, եկավ պահը, որ ես պետք է կրկնեմ այսօրվա մեր հաղորդման ասույթը։ Ինչ թաքցնեմ, էլ բան չունեմ ես աշխարհից թաքցնելու, մինչև հիմա որ չեմ հանգել, ինձ էլ ով է հանգցնելու։ Այո։ Մեր հաղորդումն ավարտվեց, բայց ոչինչ հենց այնպես չի ավարտվում, մի շնոր հանդիպում։ Ինչ որ միտք, ինչ որ միտք, հանդիպենք իրար որպես անձանութներ, կասենք վերջում, մնաս բարով, բայց հենց այնպես, ոչինչ չի ավարտվում, չի ավարտվում։